Առաջինը նախ, այս հարցը կարծում եմ հանրային քննարկման տիրույթում արդեն տասնամյակից ավելի է եւ դրա տակ լուրջ հետազոտություններ վերլուծումներ եղել։ Հիմա էլ ըստեյության արդեն միջազգային մակարդակով լուրջ վերլուծումներ կա, որ հաշիվ ունենալը եւ բանկում խնայողություն ունենալը լուծում է աղքատացման հարցը եւ բարեկեցության խնդիրները լուծում։ Եթե մարդ ունի հաշիվ, կարողանում է հաշվից օգտվել եւ ունի գոնե խնայողություն, Հայաստանի Հանրապետությունում են կարել հատկապես գյուղական վայրում հարցումներ, մարդը խուսափում է աղքատացումից եւ խուսափում է վերցնել վարկ, որից հետո ինքը դառնում է այդ վարկը բեռ, այսինքն մինչեւ վերջ մարում է այդ վարկը, որտեղ կարող են նախ շուկայավարման միջոցով ցածր իր պայմանին համապատասխան ուրեմն վարկ վերցնել եւ հետո սպասարկել։ Սա ամբողջական, եթե նկարագրեմ, սա պաշտպանում ենք այս օրենքով քաղաքացու իրավունքը, որովհետեւ այդ աճը, որ ասցիք, պարոն Մինասյան, տարիների ընթացքում, հիմա եկել ենք մի հանգրվարին, ենք ասել, որ բիզնեսը, ծառայություն մատուցողները դրանից են կողմ հետաքրված չեն, որ քաղաքացին կանխիկով գա իրանց վճարի։ Մենք ուղղակի սա պարտադրում ենք բիզնեսին, ոչ թե քաղաքացուն, իսկ քաղաքացի 300 000-ը բավականին մեծ թիվ է, այդտեղ ազատ է թողնված, ուրեմն խնդիր չկա, եւ եթե մարդը ֆորմալ պայմանագրային հարաբերությունների մեջ չի մտնում, այդտեղ է թողնված, բայց քաջալերում է մտնել այդ դաշտ ֆորմալ, եւ սա բիզնեսը պետք է ապահովի քաղաքացու իրավունքը անկանխիկ վճարելու։ Փողը գումարը սեփականություն է, գույք է, բայց դրամը կանխիկ անկանխիկ, դա լեգալ տենդերը, այսինքն օրենքով սահմանված միավոր է, որը կենտրոնական բանկի պարտավորությունն է, եւ այդ պարտավորությունը կարող է իրացվել կանխիկ ձևով եւ անկանխիկ ձևով, այդ կանոնները կարող է լինել։ Նույնը կարող եք հարցականի տակ դրել, ինչի է կսես թղթով տպում օրենքի շրջանակներում, հա, թե ինչի պիտի թուղթը այդքան լինի եւ այլ եւ այլ, տրված է կենտրոնական բանկին ինքն իր որոշումը, թե ինչ դիզայնով պիտի լինի եւ թափանցիկ իրացնում է։ Իհարկե ժամանակը չի բավարարում, էլի հարցեր կար, ուզում էի բանանել, բայց վերջում հետեւյալում եմ ուզում ամփոփել, էի։ Այս օրենքի նախագծ, ես անձամբ ինքս շատ լուրջ աշխատանք եմ տարել այս օրենքի հետ կապված, ու ես կարծում եմ այս օրենքի շարժարթը հետեւյալն է։ Ես ուզում եմ մեր քաղաքացիները ունենան նույն հնարավորություն, ինչ որ ես։ Այսօր դա չկա, որտեղ մենք մեր օրենքներով, մեր գործողություններով սահմանափակել ենք, իրենք ասում են, դե որ գյուղում ես ապրում, ո՞նց կարող դու բացի կանխիկից ուրիշ բան անես։ Մենք ասում ենք հակառակը, մենք վերցնում ենք մեր բանկերի վրա պատասխանատվություն, որ մեր քաղաքացիները ունենան նույն փորձառությունները կյանքում, նույն հասանելիությունը ֆինանսների, ինչ որ մեկ ժամանակի մեջ։ Սա ամենակարևոր ուղերձն է այս օրենսդրական նախաձեռնության, եւ այդ խելամիտ սահմանել նաեւ առնվազն, որ այսօրվա սակագներից ավել չի լինելու, որից է սակագին, հակառակը մրցակցության արդյունքում նվազելու է սակագները, սա էլ մյուս օգուտն է այս օրենքի, որ մեր քաղաքացիները հավաքական կկարողանան իրենց բարեկեցությունը բարելավել։ Շնորհակալություն, սա ուղղված է մեր քաղաքացիների բարեկեցությանը, եւ ես առաջարկում եմ, որ դուրում եմ կողմ քրեակելու ենք։